Արարատն այն երիտասարդներից է, ում աշխատանքն անմիջականորեն կապված է համացանցի ինտերնետի հետ։ Ամեն օր նա ստիպված է լինում աշխատանքի գնալիս ու վերադառնալիս 1-1.5 ժամ անցկացնել հասարակական տրանսպորտում։ Մի քանի անգամ ավտոբուսներում փորձել է անլար ինտերնետի մոդեմների միջոցով աշխատել, սակայն նախ բավական անհարմար էր, հետո էլ հաճախ կորցնում էր դրանք։ Այսօր, սակայն, Արարատին հիանալի տարբերակ է առաջարկվում՝ անվճար Wi-Fi հենց ավտոբուսում։ Հասարակական տրանսպորտներում այժմ գործում է Wi-Fi ինտերնետային կապը քաղաքապետարանի շնորհիվ, դրա համար շատ շնորհակալ ենք քաղաքապետարանից։ Այս ինտերնետային կապը մեզ բոլորիս երիտասարդներից հատկապես հնարավորություն է տալիս իրենց աշխատանքը չկտրվել և ունենալ ավելի արդյունավետ աշխատանքի արդյունք։ Մայրաքաղաքի երթուղային նոր ցանցով ավտոբուսային երթուղիներում երթևեկող ներգրված նոր ավտոբուսներում այժմ հնարավոր է օգտվել անվճար ինտերնետից, քաղաքապետարանի և Օրանժ Արմենիա ընկերության համատեղ ծրագրով տեղադրված Wi-Fi համակարգերի միջոցով։ Այսօր արդեն իսկ 8 երթուղիների 91 ավտոբուսներում տեղադրված են Wi-Fi համակարգերը։ Ամեն նոր ավտոբուս, որ պետք է մտնի երթուղի, մի քանի օրվա ընթացքում համալրվում է համապատասխան սարքավորմամբ։ Իդեպ համակարգից միաժամանակ օգտվել կկարողանա 5 հոգի, գտնել, միանալ և օգտվել համակարգից հնարավոր է օրվա ցանկացած ժամի։ Մեծականակ գիգաբայտեր են այսօր ներբեռնվում այդ սարքավորումներով, ինչը խոսում է այն մասին, որ համակարգը գործում է արդյունավետ և օգտվողներ կան։ Կարծում եմ համակարգի լիարժեք օգտագործումը կլինի սեպտեմբեր ամսին, երբ որ ուսանողությունը արդեն կսկսի օգտվել ավտոբուսներից։ Չնայած մասնագետներն ակտիվություն ակնկալում են սեպտեմբերից, կապված ուսումնական տարվա սկզբով պայմանավորված ուսանողների ու աշակերտների հոսքերի հետ, սակայն այսօր էլ անվճար ինտերնետից օգտվողների թիվը փոքր չէ։ Շատ հաճելի, երբ կա ինտերնետ, ցանկացած ժամանակ հնարավոր է ցանկության դեպքում կապի մեջ լինել, որովհետև երբեմն իսկապես դա շատ անհրաժեշտ է, և հեռախոսով ամեն ինչի վրա հնարավոր է կազմակերպել։ Կարող ես խնդիրներդ լուծել, էլի չսպասել գնացքուն, միանաս ինտերնետի խիստ անհրաժեշտության դեպքում այդ 20 րոպեի ընթացքը միջև ձեռքի տակ լինելի։ Կարծում եմ, որ այդ մի քայլ առաջ, հա, լինում է դեպքեր, որ ինձ էլ է պետք գալիս հեռախոսով հատկապես։ Ինձ մա երիտասարդության համար ողջունելի այդ ամենը։ Բանական, եթե այն անվճար է։ Ես ողջունում եմ այդ ուրեմն մտահղացումը։ Եվ կուզեի, որ ավելի այսպես շրջանակը լայնվեր։ Շատ լավ է, որ կա, քանի որ հնարավորություն կտան ընդհատ կապի մեջ լինել։ Անձամբ ես շատ հաճախակի է պետք լինում ինտերնետը ստուգել, ինտերնետով կապի մեջ լինել, անդատ իմեյլը կստուգել։ Նշենք նաև, որ քաղաքապետ Տարոն Մարգարյանի հանձնարարությամբ Wi-Fi համակարգերով կհամալրվեն նաև մետրոպոլիտենը, ինչպես նաև մայրաքաղաքի այգիներն ու պուրակները։